Բարև ձեզ, եթերում է MJ News-ի հերթական թողարկումն է, Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Պատերազմ օր 30-րդ, ռուսական բարձր ճշգրտության թևավոր հրթիռների միջև 60%-ը չի աշխատում։ Աղետալի վթար Studio City-ում 20-ամյա հայ աղջիկ է մահացել։ Արցախում իրավիճակը շարունակում է մնալ ծայրաստիճան լարված, 3 զոհ ունենք, 14 վիրավոր։ Հայաստանի իշխանությունը հստակ պատասխաններ է ականկալում ռուսական կողմից Արցախի իրադարձությունների առնչությամբ։ Թուրքիան Երակի խաղ է խաղում։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայց է ներկայացրել Հիլարի Քլինթոնի և դեմոկրատական կուսակցության ազգային կոմիտեի դեմ, մեղադրելով 2016 թվականի նախընտրական արշավի ժամանակ իրեն վնաս հասցնելու և վիրավորելու մեջ։ Հայցում նշվում է, որ Քլինթոնը և դեմոկրատական կոմիտեն կեղծել են Թրամփի քարոզարշավի և Ռուսաստանի միջև կապը անհիմն դաշտային հետաքննություն և զանգվածային լրատվամիջոցներում աժիոտաժ առաջացնելով։ Նրանք միասին աշխատել են ունենալով մեկ շահադիտական նպատակ՝ վիրավորել Դոնալդ Ջեյ Թրամփին, ասվում է հայցում։ Թրամփի հայցում ասվում է, որ ծրագիրը պետք է ստեղծվեր և փոխանցվեր FBI-ին, և լրատվամիջոցները հայտնեին Թրամփի նախընտրական քարոզարշավի և Ռուսաստանի միջև կապերի մասին մի շարք կեղծ տեղեկություններ։ Նախկին նախագահ Թրամփին հիշել է նաև գործող նախագահը։ Ջո Բայդենն հայտարարել է, որ իրեն հաջողակ կհամարի, եթե նախկին նախագահ Դոնալդ Թրամփը առաջադրվի 2024 թվականին և պայքարի իր դեմ։ Հաջորդ ընտրություններին ես շատ բախտավոր կլինեմ, եթե այդ նույն մարդը առաջադրվի և պայքարի իմ դեմ, ասել է Բայդենը։ Թրամփի մասին Բայդենը մեկնաբանել է, պատասխանելով այն հարցին, որ Եվրոպայում տարածված են մտավախությունները, որ Թրամփը կարող է վերընտրվել նախագահի պաշտոնում։ Ապա լրագրողը հարցրել է, թե արդյոք ինչ-որ քայլեր կձեռնարկվեն Թրամփին խանգարելու համար։ Բայդենը պատասխանել է, որ ինքը մտադիր չի եղել առաջադրվել նախագահի պաշտոնում 2017 թվականին փոխնախագահի պաշտոնից հեռանալուց հետո, բայց ավելի ուշ այդ տարի մտափոխվել է, երբ տեսել է ջահերով և նացիստական դրոշներով ռասիստների Շարլոտսվիլում Unite the Right հանրահավաքի ժամանակ։ Ձեր նշված պարոնին հարցրեցի, թե ինչ է մտածում այդ մասին, ինչին նա պատասխանեց, որ երկու կողմերում էլ շատ լավ մարդիկ կան։ Այդ ժամանակ ես որոշեցի, որ չեմ լռի, ասել է Բայդենը։ Ջո Բայդենը մարտի 24-ին Բրյուսելում ասել է, որ կողմ է Ռուսաստանի արտաքսմանը մեծ 20-ակի խմբից։ Միաժամանակ նշել է, մեծ 20-ակի անդամներից ոչ բոլորն են կիսում այդ տեսակետը։ Այդ խնդիրը քննարկել ենք այսօր։ Ես նշել եմ, որ դա կարող է տեղի չունենալ։ Եթե Ինդոնեզիան և այլ երկրներ դեմ լինեն, ապա մենք կարող ենք Ուկրաինային առաջարկել մեծ 20-ակի հավաքների ներկա լինելու հնարավորություն, ասել է Բայդենը։ Նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սոլովենն ավելի վաղ ասել է, թե մեծ 20-ակից ռուսներին արտաքսելու վերաբերյալ հայտարարություններ հնչեցնելուց առաջ նախ հարցը պետք է դաշնակիցների հետ քննարկել, բայց այս պատերազմի ֆոնին Ռուսաստան այլևս չի կարող նախկինի պես նույն ձևով մասնակցել միջազգային կառույցների գործունեությանը, նշել է Սոլովենը։ Ռուս-ուկրաինական պատերազմի 30-րդ օրը։ Ռուսաստանը երկրորդ անգամ պաշտոնապես հայտնեց Ուկրաինայում իր կորուստների մասին. զոհվել է 1351 զինծառայող, վիրավորվել 3825-ը։ Տվյալներն այսօրվա ճեպազրույցում հրապարակեց Ռուսաստանի Գենշտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ գեներալ Սերգեյ Ռուցկին։ Ուկրաինական կողմը պնդում է, որ ռուսական բանակի կորուստներն անցել են 16,000-ը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը սա չի մեկնաբանում, իր հերթին ներկայացնելով ուկրաինական բանակի մեծ կորուստների թվեր։ Սերգեյ Ռուցկին այսօր ասել է, որ ուկրաինական բանակն ու ազգային գվարդիան 14,000 զոհ են տվել, բայց սա էլ ուկրաինական կողմը չի հաստատում։ Սերգեյ Ռուցկին չի բացառել ուկրաինական պաշարված կամ կիսաշրջափակված քաղաքների վրա գրողները, բայց նշել են, որ հիմնական ուժերն ու միջոցները կենտրոնացվելու են Դոնբասի ամբողջովին ազատագրման վրա։ Համատեղ ասուլիսում պաշտպանության նախարարության խոսնակ գեներալ Իգոր Կոնաշենկովն ասել է, թե Ուկրաինայում իրականացվող հատուկ գործողությունն ընդանում է հաստատված պլանի համաձայն։ Պատերազմական իրավիճակում վերջին օրերին էական
փոփոխություններ, զորքերի մեծ տեղաշարժ չեն արձանագրվել։ Տեղական նշանակության մարտեր են ընթանում։ Ռուսաստանը շարունակում է հեռահար ռմբակոծությունների մարտավարությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը Իսկանդեր Հրթիռների արձակման տեսանյութ է տարածել, պնդելով, թե հարվածել են ուկրաինական բանակում վարձկանների ճամբարին, սակայն այսօր հրապարակված տեսանյութում հրթիռային հարձակման հստակ վայրի և ժամանակի մասին որևէ տեղեկատվություն չկա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի այսօրվա տեղեկատվության համաձայն, անցած մեկ օրում ուկրաինական բանակը հակառակորդի 9 գրոհ հետ է մղել, ոչնչացվել է ավելի քան 3 տասնյակ ռազմական տեխնիկա, տանկեր, զրահամեքենաներ, հրետանային համակարգեր և շուրջ 200 զինվոր։ Հյուսիսում ուկրաինական ուժերը պահում են Չերնիգով քաղաքը և զսպում Կիևի ուղությամբ հակառակորդի առաջխաղացումը։ Արևելյան ուղությամբ ևս պաշտպանական գործողություններ են ընթանում։ Խարկովի մարզի ռազմական վարչակազմի ղեկավար Օլեգ Սինեգուբովը Telegram կանալի իր էջով հայտնել է, որ անցած մեկ օրվա ընթացքում ռուսական ուժերը 55 անգամ հարվածել են Խարկովին, 6 քաղաքացի է զոհվել, 17 է վիրավորվել։ Ուկրաինայի հյուսիսում Չերնիգով քաղաքը ռուսական հրետակոծություններից ամենաշատ տուժած բնակավայրերից է։ Ուկրաինայի խորհրդարանի պատգամավոր Ալեքսեյ Գոնչարենկոն տեսանյութ է տարածել, ցուցադրելով քաղաքի ավերվածությունները։ Նա նաև Չերնիգովի քաղաքապետը մեքենայով անցել են Չերնիգովի փողոցներով և նկարահանել ավերված քաղաքը։ Ուկրաինայի վրա արձակված ռուսաստանյան բարձր ճշգրտության թևավոր հրթիռների մինչև 60%-ը չի աշխատում, գրում է Reuters գործակալությունը, հղում անելով ամերիկյան վարչակազմի ներկայացուցիչներին։ Այս տվյալները կարող են բացատրել, թե ինչու Մոսկվային չի հաջողվել մի շարք խնդիրներ կատարել, օրինակ չեզոքացնել հակաօդային պաշտպանության ուկրաինական համակարգը։ Վաշինգտոնի հաշվարկների համաձայն ամեն օր անհաջող արձակումների թիվը տարբեր է, բայց երբեմն հասնում է 50-60%-ի։ Reuters-ը հղում է անում 3 անանուն նախբյուրի Վաշինգտոնում։ Այս շաբաթ ամերիկյան պաշտպանության նախարարության ներկայացուցիչները լրագրողներին հայտնել են, որ պատերազմի սկզբից Պենտագոնը հաշվել է Ուկրաինայի վրա ավելի քան 1000 տարբեր հրթիռների արձակում։ Ուկրաինայի պատերազմական գործողությունների վերաբերյալ ամենօրյա վերլուծությունները հրապարակում Բրիտանիայի ռազմական հետախուզությունը։ Այսօր հրապարակված սեղմ ամփոփագրում նշված է, որ ուկրաինական բանակին հաջողվել է Կիևի մատույցներից արևելյան ուղությամբ հետ մղել ռուսական ուժերին մինչև 35 կիլոմետր հեռավորության վրա։ Ուկրաինայի հարավում ռուսական ուժերը փորձում են շրջանցելով Նիկոլաև քաղաքը ցամաքով մոտենալ Օդեսային։ Պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը, որը ամերիկյան հետազոտական անկախ կենտրոն է, հաղորդում է, որ ուկրաինական ուժերը Կիևից հյուսիսարևմտյան ուղությամբ ռուսական ստորաբաժանումներին ստիպել են պաշտպանության անցնել, այդպիսով կանխելով Չերնիգովի մարզի շրջափակումը։ Սպիտակ տունը 813.3 միլիարդ դոլարի հայց կներկայացնի 2023 ֆինանսական տարվա պաշտպանության և ազգային անվտանգության ծախսերի համար, հայտնում է Bloomberg-ը վկայակոչելով պաշտոնյաներին։ Գումարը պաշտպանական ծախսերի համար արդեն հաստատված 782 միլիարդ դոլարից 31 միլիարդ դոլարով է ավելի, դրանցից 773 միլիարդ դոլարը նախատեսված կլինի Պենտագոնի համար։ Ակնկալվում է, որ Բայդենը երկու շաբթի օրը կհրապարակի 2023 ֆինանսական տարվա բյուջեի հայցը։ Նախագահը 2022 ֆինանսական տարվա պաշտպանական և ներքին անվտանգության ընդհանուր ծախսերի համար 753 միլիարդ դոլար էր խնդրել, սակայն այդ գումարը ի վերջո հասցվել է 782 միլիարդ դոլարի։ Ներկայացուցիչների պալատի և Սենատի զինված ուժերի հանձնաժողովների 40 հանրապետականներ նամակ են գրել Բայդենին, խնդրելով ազգային պաշտպանության բյուջեն 5%-ով ինֆլյացիայից ավելի բարձր սահմանել, վկայակոչելով ուկրաինական ճգնաժամը և Հյուսիսային Կորեայի ու Իրաքի կողմից սպառնալիքները։ Բայդենը խոստումներ է տվել Եվրոպայում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կրկին հայտարարել է, որ իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինին ռազմական հանցագործ է համարում և ենթադրել է, որ իր անձնական կարծիքը չի տարբերվի պաշտոնական իրավական գնահատականից։ Մեզ համար ամենակարևորն այն է, որ ի սկզբանե պահպանենք ժողովրդավար երկրների մեր միասնականությունն ավերվածությունները վերջ տալու ուղղված ջանքերը շարունակելու հարցում, ավերվածությունները մի մարդու կողմից, որին ես անկեղծ ասած ռազմական հանցագործ եմ համարում, ասել է Բայդենը լեհ ուկրաինական սահման կատարած այցի ժամանակ։
ժամանակ։ Եվ ես կարծում եմ, որ դա կհամապատասխանի նաև դրա իրավական բնորոշմանը, հավելել է նա։ Նախագահը նշել է, թե Ռուսաստանն իր ազդեցությունն օգտագործում է Եվրոպայի նավթով և գազով ապահովելու դիմաց, հարևաններին հարկադրելու և մանիպուլացնելու համար։ Բայդենը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները կօգնեն Եվրոպային նվազեցնել կախվածությունը ռուսական նավթից և գազից և մայրցամաքը բավարար պաշարներով ապահովելու առաջիկա երկու ձմեռների համար։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ժամանել է Հաստանի Ժեշուվ քաղաք, որը գտնվում է Ուկրաինայի հետ սահմանից 80 կիլոմետր հեռավորության վրա։ Ուղևորության նպատակն է ցույց տալ Ուկրաինայում ռուսական ագրեսիայի հակազդելու արևմուտքի վճռական տրամադրվածությունը։ Ժեշուվում Բայդենը կհանդիպի Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդայի հետ և կքննարկի խնդիրները, որոնց Լեհաստանը բախվել է կախված պատերազմական գործողությունների պատճառով այդ երկիր տեղափոխված մի քանի միլիոն ուկրաինացիների հետ։ Ամերիկացի նախագահը նաև ցանկանում է շփվել Լեհաստանում գտնվող ուկրաինացիների հետ։ Նախագահն արդեն այցելել է Լեհական Ժեշուվ քաղաքում տեղակայված ամերիկյան 82-րդ օդադեսանտային ստորաբաժանման զինվորականներին, շնորհակալություն է հայտնել և նրանց հետ պիցա է կերել Լեհաստանի նախագահի հետ հանդիպումից առաջ։ Մանկլերում 7-11 խանութում զինված կողոպտիչը հարվածել է գանձապահին ատրճանակի խզակոթով։ Դեպքի մասին ազանգը ստացվել էր 3 կեսգիշերից առաջ Սան Գեբրիել հովտի հարավ արևմուտքում գտնվող Հոլտ բուլվարից։ Տարածված տեսանյութում երևում է, թե ինչպես է կողոպտիչը ատրճանակը հրում գանձապահի գլխին, ապա հարվածում։ Կողոպտիչը դեպքի վայրից հեռացել է $100 կանխիկ գումարով, իսկ տուժածին տեղափոխել են հիվանդանոց։ Նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Ոստիկանությունը որոնում է չարագործին։ Ստուդիո Սիթիում 3 տեղի ունեցած վթարի հետևանքով 20-ամյա հայ աղջիկ է մահացել։ Դեպքը տեղի էր ունեցել թիվ 101 մայրուղու վրա 3 գիշերը ժամը 2-ի սահմաններում։ Մեքենան հարվածից 2 կես էր եղել։ Կալիֆորնիայի ճանապարհային ոստիկանության փոխանցմամբ դրանից հետո մեկ այլ մեքենա բախվել էր վթարված մեքենային։ Ժամանած փրկարարները արձանագրել էին մեքենայի վարորդի մահը։ Նա Փասադինայի բնակչուհի Սերա Այնտաբլյանն է եղել։ Դատականիշների գրասենյակը հաստատել է տեղեկությունը։ Վթարից հետո մի քանի ժամ փակ է եղել ճանապարհը։ Թուրքիան Եռակի խաղ է խաղում։ Թուրքիան շարունակում է սատարել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը և չի ճանաչելու Ղրիմի բռնակցումը, հայտարարել է Թուրքիայի նախագահը ՆԱՏՕ-ի առաջնորդների գագաթնաժողովից հետո կայացած ասուլիսում։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև պատերազմի անհապաղ դադարեցման համար Թուրքիան աշխատում է երկու երկրների հետ, հետևում է կողմերի միջև բանակցություններին և ջանքեր է գործադրում դրանց նպաստելու համար։ Մենք շարունակելու ենք քննարկումները և Պուտինի և Զելենսկու հետ, և մեր ջանքերը ուղղված են երկու առաջնորդների հանդիպման միջոցով խաղաղության մթնոլորտի ձևավորմանը։ Այսօր Բրյուսելից վերադարձի ճանապարհին Էրդողանը լրագրողներին ասել է, թե գագաթնաժողովի ընթացքում ունեցած հանդիպումների շուրջ քննարկումներ է ունենալու Ուկրաինայի և Ռուսաստանի նախագահների հետ, նախ այսօր խոսելու է Վլադիմիր Զելենսկու, իսկ առաջիկա օրերին Վլադիմիր Պուտինի հետ։ Ամփոփելով նախորդային Ուկրաինայի հարցով Բրյուսելում կայացած ՆԱՏՕ-ի անդամ երկրների առաջնորդների արտահերթ հավաքը, Թուրքիայի նախագահը նշել է, որ գագաթնաժողովում ընդունված որոշումները ուղղված են Հյուսիս Ատլանտյան դաշինքի զսպման և պաշտպանական մեխանիզմների ամրապնդմանը։ Կրկին ընդգծեցին, որ դաշինքը Ռուսաստանի կամ որևէ այլ երրորդ երկրի համար վտանգ ներկայացնող մեխանիզմի մեջ ընդգրկված չէ։ Այսօր Թուրքիայի ղեկավարը անդրադարձել է նաև շրջանառվող լուրերին, թե Անկարան մտադիր է Ամերիկայի կամ ՆԱՏՕ-ի ճնշման տակ հրաժարվել ռուսական հակաօդային պաշտպանական S-400 համակարգերից և պատրաստվում է դրանք փոխանցել Կիևին։ Էրդողանը ընդգծել է, որ այս համակարգերը իրենց սեփականությունն են և S-400-ների հետ կապված հարցը փակված է։ Էրդողանը երեկվա ասուլիսի ժամանակ նաև խոսել էր թուրքական ռազմական արդյունաբերության նկատմամբ ամերիկյան պատժամիջոցներից։ Երբ ակնհայտ են թուրքական ռազմական արդյունաբերության հաջողությունները, այս ոլորտում մեր հանդիպած արգելքները ոչ մի խելամիտ պատճառաբանություն չունեն։ Մեր համատեղ շահից է բխում, որ մեր որոշ դաշնակիցներ արդեն չեղարկեն ռազմաարդյունաբերության առաջ դրված սահմանափակումները։ Դաշնակիցների միջև թաքուն թե ակնհայտ էմբարգեն
հարցեր ոչ թե չպետք է լինեն, այլ նման հարց առհասարակ չպետք է քննարկվի, օրակարգ բերվի։ Ակնկալվում էր, որ Բրյուսելում Թուրքիայի և Ամերիկայի նախագահները առիթ էին ունենալու քննարկել թուրք-ամերիկյան հարաբերությունների կնճռոտ հարցերը։ Սակայն Էրդողան-Բայդեն հանդիպումը այդպես էլ չկայացավ։ Անկարայից և Վաշինգտոնից այս մասին որևէ հայտարարություն դեռ չի հնչել։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455000։ Իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով։ 818-455000։ Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000 55000 Athinas Cake Studio Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով եւ լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեն պատրաստել տորթեր, սպանջ քեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ եւ ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Կսովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածկաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով եւ մրգային թարթեր, արևելյան չոր եւ թաց խմորեղեններ եւ այլն։ Ունենք դասընթացներ նաեւ մանուկների համար։ Գրանցվելու համար զանգահարեք Athinas Cake Studio, պաստառին երևացող հեռախոսահամարներով։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն ևս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Հայաստանի իշխանությունը հստակ պատասխաններ է ակնկալում ռուսական կողմից Արցախի իրադարձությունների առնչությամբ։ Ազգային ժողովում հրավիրված ասուլիսին հայտարարեց Արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը, հստակեցնելով, որ այս պահին Ադրբեջանի թիկունքում են Փարուխ գյուղը և շրջակա դիրքերը։ Աղաջանյանից լրագրողները հետաքրքրվեցին, եթե հայկական կողմը դժգոհ է ռուս խաղաղապահների գործունեությունից, քննարկվում է արդյոք Արցախում այլ միջազգային խաղապահ ուժեր տեղակայելու հարցը։ Սպառված չէ ռուս խաղապահների արդիականությունը այդ նշված վերջիններից պատասխանատվության ներքո գտնվող տարածքում, և մենք կարծում ենք, որ վերջիններից հետ հնարավոր է այնուամենայնիվ լուծումներ գտնել։ Վեդիում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական հանդիպման ժամանակ միջադեպ է գրանցվել։ Պատգամավոր Ռուստամ Բակոյանն է այդ մասին հայտնել Facebook-յան իր էջով։ Ոստիկանությունից էլ հայտնել են, թե վիճաբանության մասնակից 5-անց բերման է ենթարկվել, նրանցից մեկը ստացել է մարմնական վնասվածք։ Նշենք, որ կիրակի օրը կայանալու է Բեդիի համայնքապետի ընտրությունները։ Քաղ պայմանագրի ցուցակը գլխավորում է Արարատի նախկին մարզպետ Գարիկ Սարգսյանը, իշխանության մրցակիցը «Իմ հզոր համայնք» կուսակցությունն է։
Հայաստանի ոստիկանությունը բացահայտել է հանցավոր խումբ, որը կանանց էր հավաքագրում պոռնկությամբ զբաղվելու համար։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում տվյալները հստակեցվել են, իրականացվել են ավելի քան 1 տասնյակ խուզարկություններ, հայտնաբերվել են մարմնավաճառությամբ զբաղվող կանայք, պոռնկությամբ զբաղվելը հիմնավորող բազմաթիվ ապացույցներ և առանձնապես խոշոր չափերով գումարներ։ Պարզվել է, որ միջազգային կազմակերպված խումբը հիմնականում առցանց եղանակով հավաքագրել է այլազգի կանանց և առաջարկել տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում, զբաղվել մարմնավաճառությամբ։ Քրգործի շրջանակներում 3 անձ ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է։ Արցախում իրավիճակը շարունակում է մնալ ծայրաստիճան լարված։ Այսօր կեսօրին Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները կիրառել են Բայրակթար անօթաչու թռչող սարք, ինչի հետևանքով զոհվել է 3 պայմանագրային զինծառայող, հաղորդում է Արցախի պաշտպանության նախարարությունը։ Նրանք են Դավիթ Ռոբերտի Միրզոյանը, Իշխան Սերժիկի Օհանյանը և Արարատ Վագիֆի Թևոսյանը։ 14 հոգի ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ, նրանցից 2-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Արցախի իշխանությունները նկատում են, որ ռուս խաղաղապահներին դեռ չի հաջողվել լուծել հիմնական խնդիրը։ Կառավարությունը կից տեղեկատվական շտաբը հաղորդում է, Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմին հաջողվել է այս փուլում միայն դադարեցնել Փարուխ համայնքի հատվածում ադրբեջանական զինված ուժերի առաջխաղացումը, սակայն ռուսական խաղաղապահ զորակազմին չի հաջողվել լուծել իր առաքելության շրջանակում գտնվող հիմնական խնդիրը։ Փարուխ գյուղ և հարակից տարածքներ ներխուժած ադրբեջանական զորքերը շարունակում են մնալ տեղերում։ Արցախի իշխանությունները հույս են հայտնում, որ ռուսական կողմի վճռական ջանքերի շնորհիվ կհաջողվի ադրբեջանական զորքերին վերադարձնել ելման դիրքեր։ Հակառակ պարագայում լուրջ կերպով կասկածի տակ են դրվում Արցախում ապրող խաղաղ բնակչությանը տրված անվտանգային երաշխիքները։ Պաշտոնական աղբյուրները առավոտյան են հաստատել տեղեկությունը, որ Ադրբեջանի զինված ուժերը 3 ներխուժելով Արցախ գրավել են Փարուխ գյուղն ու հարակից դիրքերը, իսկ գիշերը կրակ էին բացել պաշտպանության բանակի ստորաբաժանումների վրա, կիրառել էին նաև հարվածային անօթաչու։ Ըստ արցախյան աղբյուրի, ադրբեջանական կողմն ունի 5 զոհ, ինչը Բաքուն հերքում է։ Փարուխի գյուղապետ Վարդան Միքայելյանը պատմեց, որ ներխուժումը 3 ցերեկվա ժամերին է եղել, ավելի ուշ ադրբեջանական ուժերը ըստ գյուղապետի հասել են միջև քարագլուխ բարձունք։ Փարուխն իրենց ձերքն է, բարձունքն էլ վերցրել են։ Մենք ստեղից հեռադիտակով նայում ենք, սաղ իրենք են կանգնած։ Պաշտոնական Երևանը իր հերթին ևս հիշեցնում է, որ ադրբեջանական ուժերը ներխուժել են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի և ակնկալում է, որ խաղաղապահ զորախումբը միջոցներ կձեռնարկի այդ ստորաբաժանումների անհապաղ դուրսբերումն ապահովելու համար, ինչը պիտի նշանակի ադրբեջանական ստորաբաժանումների վերադարձ մարտի 23-ի ելման դիրքեր։ Մինչև ներխուժումը Փարոխում մարտիկ ապրում են սովորականի նման, ասում է գյուղապետը, որի ղեկավարած գյուղն ունի 22 տուն։ Ներխուժումից առաջ կանայք և երեխաները, իսկ ներխուժման օրը նաև տղամարդիկ հեռացվել են Փարուխից, այնտեղ թողնելով իրենց տները, ավտոմեքենաները և անասունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Բրյուսելում հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Էրդողան-Մակրոն հանդիպումը տեղի ունեցել ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում։ Ելիսեյան պալատի հաղորդմամբ քննարկել են իրավիճակը Հարավային Կովկասում։ Թուրքիայի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ Մակրոնն հայտնել է իր երկրի վճռականությունը Մինսկի խմբի շրջանակներում Ադրբեջանի և Հայաստանի միջև ճգնաժամի մշտական քաղաքական լուծում գտնելու հարցում։ Բացի այդ, Մակրոնը գոհունակություն է հայտնել Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ գործադրվող ջանքերի կապակցությամբ։ Կողմերը քննարկել են նաև Ուկրաինայում տիրող իրավիճակը, կարևորելով հնարավորինս շուտ հրադադարի հաստատումը։ Շվեցարիայում Ժնևի լճի ափին գտնվող Մոնտրյո առողջարանային քաղաքում 5 մարդ նետվել է 7-րդ հարկից, 4-ը տեղում մահացել է, նշվում է ողջ մնացածը ստացել է պոտենցիալ վտանգավոր վնասված և գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Հարևանները ոստիկանությանը պատմել են, որ 5 հոգուց բաղկացած ընտանիքը բնակարան է տեղափոխվել 3 տարի առաջ, 40-նանց 2 մեծահասակ, 2 դեռահաս և 1 տատիկ։ Ոստիկանությունը չի հաստատել, թե արդյոք նրանք ընտանիքի անդամներ են եղել։ Հարևաններից մեկն ասել է, որ շատերը մտածում են, որ ընտանիքը ինչ-որ աղանդի է պատկանել։ Լավրովի լացը հասել է Լոնդոն։
Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովն այսօր ասել է, թե երկրին հայտարարել են տոտալ հիբրիդային պատերազմ։ Այդ մասին նախարարն ասել է Ալեքսանդր Գորչակովի անվան Հանրային դիվանագիտության աջակցության հիմնադրամի կազմակերպած քննարկումների ընթացքում։ Այսօր մեզ հայտարարել են իսկական հիբրիդային պատերազմ, տոտալ պատերազմ, այդ եզրույթն են օգտագործել Հիտլերյան Գերմանիայում, և այն հիմա կիրառում են եվրոպացի գործիչներից շատերը, երբ ասում են, թե ինչ են ուզում անել Ռուսաստանի Դաշնության հետ։ Նպատակները չեն թաքցնում և հրապարակավել հնչեցնում են՝ քանդել, ավերել, ոչնչացնել, խեղդել ռուսաստանյան տնտեսությունը և Ռուսաստանն ընդհանրապես, ասել է նախարարը։ Նա ասել է, թե այս սանկցիոն անօրինության համապատկերում ակնհայտ է դառնում, որ բոլոր արժեքները, որոնք արևմտյան գործիչները մեզ խարոզում էին, կարծիքի արտահայտման ազատություն, շուկայական տնտեսություն, մասնավոր սեփականության անձեռնմխելիություն, անմեղության կանխավարկած, իրականում կոպեկի գին չունեն։ Լավրովը նաև պնդել է, թե չնայած արևմուտքի ջանքերին, Ռուսաստանի մեկուսացում չի լինի, ավելին ասեմ։ Մենք մտադիր չենք ինքնամեկուսանալ, մենք աշխարհում ունենք շատ բարեկամներ, դաշնակիցներ, գործընկերներ կամ հսկայական թվով միություններ, որոնց շրջանակներում Ռուսաստանը շարունակելու է աշխատել և համագործակցել բոլոր մայրցամաքների երկրների հետ, և մենք կշարունակենք դա անել, ասել է Լավրովը։ Ռուսաստանի արտգործնախարարը, սակայն, այնքան էլ անկեղծ չէ։ Մեծ Բրիտանիայի իշխանությունների պատժամիջոցների ցուցակում է նաև արտգործնախարար Սերգեյ Լավրովի դուստրը, Պոլինա Պոլյակովան։ Նրա բնակարանը Լոնդոնում գնահատվում է 4.4 միլիոն ֆունտ ստերլինգ, որը կարող է բռնագրավվել։ Նրա բանկային հաշիվը կսառեցվի, կչեղարկվի Բրիտանիայում ապրելու թույլտվությունը։ Իսպանացի տրանսպորտի աշխատողները բողոքի ցույց են անցկացրել Մադրիդի կենտրոնում վառելիքի թանկացման դեմ։ Հաղորդվում է, որ տրանսպորտի նախարարության շենքի մոտ մի քանի 100 ցուցարար է հավաքվել։ Անգամ կառավարության առաջարկները լուծելու տարաձայնությունները չեն կարողացել հանդարտեցնել քաղաքացիների դժգոհությունը։ Բացի դրանից բողոքի ցույցեր են նախապատրաստում նաև Իսպանիայի այլ քաղաքներում։ Մարտի 23-ին իսպանացի վարորդները Բարսելոնում անժամկետ գործադուլ են հայտարարել, որն արդեն 10-րդ օրն է շարունակվում։ Գործադուների և իսպանական իշխանությունների միջև բանակցությունները ձախողվել են։ Ցուցարարներին միանում են ավելի շատ փոխադրողների ասոցիացիաներ։ Փարիզի հյուսիսում գտնվող Պողթյու դե լա Վիլետ այգի այցի ժամանակ, որտեղ հաճախ թմրամոլներ են հավաքվում, Ֆրանսիայի նախագահի թեկնածու Էրիկ Զեմուրի վրա ջրով լի շիշ են նետել։ Մինչ Զեմուրը Պողթյու դե լա Վիլետ այգու տարածքում ամբոխի մեջ էր և զրուցում էր տարածքի բնակիչներից մեկի հետ, նրա ուղղությամբ ինչ-որ բան է թռել։ Զեմուրի թիկնապահները անմիջապես արձագանքել էին, փակելով նրան։ Տեսնում եք, սա Փարիզն է, սա այսօրվա Ֆրանսիան է, արձագանքել է Զեմուրը կատարվածին։ Ինչպես ավելի ուշ հայտարարել է հաղորդման վարողը, դա ջրով լի շիշ էր, նշում է թիղաղոտ հերթը։ Փարիզի ոստիկանությունն հայտնել է, որ տղամարդը, ով ինչպես ենթադրվում է, նետել է շիշը Զեմուրի վրա, ձերբակալվել է։ Սա առաջին նման դեպքը չէ։ Մարտի կեսերին Ֆրանսիայի հարավում գտնվող Մուասակ քաղաքում Զեմուրի նախընտրական արշավի ժամանակ նրա վրա հավքիթ էին նետել։ Ֆրանսիայում նախագահական ընտրությունների առաջին փուլը կանցկացվի ապրիլի 10-ին, երկրորդը ապրիլի 24-ին։ Թեկնածուների ցուցակում ընդգրկված է 12 քաղաքական գործիչ, այդ թվում Ֆրանսիայի ներկայիս նախագահ Էմանուել Մակրոնը։ Հյուսիսային Կորեայի արձակած հրթիռը կարող է հաղթահարել ավելի քան 15,000 կիլոմետր։ Գիտենք Դավիթ Խոլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ 3 Հյուսիսային Կորեայի փորձարկած միջմայրցամաքային բալիստիկ հրթիռն արձակման սովորական հետագծի դեպքում կարող է հաղթահարել ավելի քան 15,000 կիլոմետր և հասնել ցանկացած կետի Ամերիկայի տարածքում, այդ թվում արևելյան ափին։ Այդ մասին հայտարարել է Ճապոնիայի պաշտպանության նախարար Նոբուո Կիսին։ Հաշվարկները ցույց են տալիս, որ հեռավորությունը կարող է կազմել ավելի քան 15,000 կիլոմետր կախված մարտագլխիկի քաշից։ Այսպիսով գործողության շարավղի մեջ է հայտնվում Ամերիկայի ամբողջ տարածքը ներառյալ արևելյան ափը, ասել է
է նաև հավելել. Դա լուրջ սպառնալիք է աշխարհին և Ճապոնիայի ու միջազգային հանրության կայունությանը, որը տարբերվում է մինչև հիմա կատարած արձակումներից, հավելել է նախարարը։ Կորեայի կենտրոնական հերագրական գործակալությունը հավաստել է, որ Հյուսիսային Կորեան երկրի առաջնորդ Կիմ Չեն Ընի ուղղակի հրամանով փորձարկել է հվասոն 17 միջմայրցամաքային բալիստիկ հրթիռը։ Հրթիռն արձակվել է գրեթե ուղիղ անկյան տակ։ Հյուսիսկորեական կողմի տվյալներով այն թռել է շուրջ 1090 կիլոմետր, իսկ թռիչքի առավելագույն բարձրությունը կազմել է 6248 կիլոմետր։ Բալիստիկ հրթիռն օդում գտնվել է 68 րոպե, ինչից հետո խոցել է պայմանական թիրախը ճապոնական ծովում։ Ինչպես նշում է Ճապոնիայի պաշտպանության նախարարությունը, հրթիռն ընկել է ամենահյուսիսային Հոկայդո կղզու Օսիմա թերակղզուց 150 կիլոմետր դեպի արևմուտք Ճապոնիայի բացառիկ տնտեսական գոտու սահմաններում։ Դա Հյուսիսային Կորեայի կողմից ուժի 12-րդ ցուցադրումն է տարի սկզբից ի վեր։ Մարտի 20-ին ժողովրդական հանրապետության զինված ուժերը կատարել են հրաձգություններ համազարգային կրակի հրթիռային համակարգերով, մարտի 16-ին տեղի է ունեցել ենթադրաբար բալիստիկ հրթիռի անհաջող արձակում։ Փետրվարի 27-ին և մարտի 5-ին փորձարկվել են միջմայրցամաքային բալիստիկ հրթիռների համակարգեր։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։